Lia Beauty Academy։ Lia Beauty Academy։ Ողջույն, հարգելի հեռուստադիտողներ։ 21 TV եթերում աշխատանք սկսում է տոնը շնորհավոր Զինայդ նախագիծը եւ Ակոպովնան ինչպես միշտ ձեզ համար նախապատրաստել է բացառիկ երաժշտական էքսկլյուզիվ թողարկում ունեմ շատ սպասված հյուրեր, բայց նրանց մասին րոպեներ անց։ Այսպես շնորհավորեմ օրվա բոլոր հոբելյարներին լավագույն բարեմաղթանքներով, առողջ լավ մարդկանց շրջապատում Աստծո օրհնությամբ եւ իհարկե 21 TV-ի հետ։ Հատուկ ձեզ համար տեսահոլովակ եւ ասեմ տեսահոլովակի հերոսը րոպեներ անց կլինի մեզ մոտ տաղավարում։ Ում մասն է խոսքը կիմանաք հենց հիմա։ Мое детство прошло во дворе, пацанами все вместе дружили. Теплотой был двор обогрет, и старшие в дружбе все жили. Выбегая с хлебом и сыром, мы делили всегда меж собой. Родители всех нас любили, двор был единой душой. Мой старый двор для нас родной, как быстро годы пролетели. Я же воспитан был тобой, куда-то все разъехались. Мой старый двор для нас родной, всегда ты в памяти моей. Душа наполнена тоской, ведь нету тех счастливых дней. Там жили все одной семьей и радость с горечью делили. Стояли рядом все горой, так жить по-доброму учили. Есть двор, но нету того детства, другое поколение там растет. Но нету там того соседства, и даже вишня не цветет. Любимый двор для нас родной, как быстро годы пролетели. Я ж воспитан был тобой, куда-то все разъехались. Мой старый двор для нас родной, всегда ты в памяти моей. Душа наполнена тоской, ведь нету тех счастливых дней. 21 TV եթերում աշխատանքը շարունակում է տոնը շնորհավոր Զինայդ նախագիծը, եւ ես ձեզ խորհուրդ եմ տալի ձայնը բարձրացրեք, շատ հետաքրքիր հյուրեր ունեն, որոնք ունեն էքսկլյուզիվ նորություններ։ Եւ դուք արդեն հասկացաք, որ ես մեծագույն սիրով հյուրընկալ եմ տաղանդավոր երգիչ Պաշնոյին եւ նրան այսօր ուղեկցում է շատ սպասված ինձ համար հյուր, բազմաթիվ ստեղծագործությունների հեղինակ Գարի Ակապյանը։ Ողջույններս եւ հարգանքներս իմ հյուրերին։ Պաշ ջան, ինչ որ չափով ես տեղեկացված եմ քո ստեղծագործական, այսպես ասած, գործունեությունից, կարիերայից, բայց երբ որ դու ինձ ասեցիր, Ձին, ես գալիս եմ իմ ընկերոջ հետ, որ մենք համագործակցում ենք, Գարի մասներ, հասկացար, որ ես շատ հարցեր չտվեցի, որովհետև ուզում եմ հեռուստադիտողների հետ հավասար հասկանալ ձեր եւ համագործակցության մասին, որից հետո մի քիչ կփորփրեմ իմ հյուրին, իմանալու թե ինչ կապ կա նաև մյուս մեր, այսպես ասած, աստղային ընկերների հետ։ Սկսիր, Շատ մերսի, Ձին ջան, եւս մեկ անգամ ողջունում եմ, շնորհակալություն հայտնելով։ Մեր ընդհանուր կապը Գարի Ակապյանի հետ շատ տաղանդավոր, շատ ճանաչված մեր տաղանդավոր երգիչների համար ունի ստեղծագործություններ, որոնք որ արդեն ճանաչվել են մեր աշխարհում։ Առաջարկությունն եղել է մեր Գարի Ակապյանի կողմից, շատ խորին շնորհակալություն ես։ Առաջ երգ եղել է դուետային Կարենչիկի հետ, հեղինակը ինքն է առաջարկել մեզ, որ կատարենք իր ստեղծագործությունը։ Լավ։ Դրանից հետո եղել է արդեն շարունակական, արդեն մտերիմ աշխատանք։ Այո։ Շատ լավ։ Գարին բնակվում է Երևանում, թե Ռուսաստանի դաշտում։ Չէ, Ռուսաստանում, Ադլեր։ Շատ լավ։ Կա էլ են, որ կապը մեր բոլոր տարբեր անկյունների հետ, բայց այստեղ արդեն մի հարց կա, քանի որ ես ունեմ դեռ նոր տեսահոլովակի պրեմիերայի ցուցադրության հնարավորություն մեկ հարցից հետո։ Պաշ, ես հասկացել եմ, դու այնպես ես անում, որ ինչ էլ ուզում է լինի, ինչքան էլ հայրենիքում տեղացի մեր հեղինակների հետ աշխատես, ինչ ուզում է լինի, կապը չես կտրում նաև Ռուսաստանի Դաշնության հետ։ Ես հասկանում եմ, ընկերությունը մեծ է, ու ես էլ քեզ շնորհակալ եմ, գիտես ինչի համար, որովհետև շատերին, այսպես ասած, ես սկսում եմ նաև այս իմ ծրագրի շրջանակներում ճանաչել, եւ կոչ եմ անում բոլոր այն իմ ընկերները, ովքեր որ արտերկրում են բնակվում, կապ չունի այս պարագայում արդեն որտեղ, ինձ ավելի շատ ներկայացնեն ոչ միայն, այսպես ասած, տեսահոլովակի ռեժիսորներին, այլ ավելի շատ երգի հեղինակներին, որովհետև վերջի ժամանակահատվածում, Գարի ջան, դուք ինձ հետ կհամաձայնվեք, աղտոտվել է այս թեման, չգիտես ինչու նաև կան տեսահոլովակներ, Պաշ, որտեղ չի գրվում, թե ով է գրել հեղինակը։ Ես գիտեմ, որ շատ հեղինակներ ուղղակի փակ խելոք նեղվում են, ասում են՝ ընկերներ ենք, չենք ուզում, նաև YouTube-յան ալիքում չի գրվում, թե ով է գրել, ինչ է արել։ Ճիշտ է, մենք այդքան էլ տենց ուշադրություն չենք դարձնում, բայց դուք երգողին եք տեսնում։ Մի հատ հարցրեք, այդ երգը որտեղից եկավ, որ այդ մարդը երգեց։ Չնայած որ կան շատ հեղինակ կատարողներ։ Այո։ Չէ՞։ Այո, ձեր հետ համամիտ եմ։ Հարգանքներս ձեզ, եւ գիտեմ, դուք էլ չէ, կարող եք ձեր հեղինակային իրավունքները պահպանել։ Այդ գործում կաք, թե տենց։ Այո, լիովին, լիովին, չէ, պահում եք, չէ, դա։ Այո, պահպանված է, ամեն ինչ հետևողական է։ Հիանալի է։ Հեղինակային Հա, այդ ստատուսը պետք է լինի, էլի։ Պահած է ամեն ինչ։ Շատ լավ։ Ինչ եք պատրաստվում ներկայացնել հիմա, օրինակ, հեռուստադիտողներին, ինչ ունեք նորություն։ Մեր նոր երգը մեր Արարատ լեռան մասին է։ Օխ, ինչ հաճելի է։ Որը շատ ցավոտ է մեր համար։ Հա։ Հա։ Նախ եւս մեկ անգամ ձեզ շնորհակալություն, որ առիթ տվեցիք ներկայացնել ձեր սրտի ցանկությամբ մեր հեղինակին, Այո, մեծ երգի հեղինակին, որովհետեւ երեխային կարող ենք ճանաչել, բայց ծնողին չգիտենալ, չէ, բայց Հա, գիտենանք ով է ծնողը։ Երգի ստեղծողը получается մեր Կարի Հակոբյանն է։ Շատ լավ։ Շատ ինձ հաճելի է, շատ ուրախ եմ։ Երգը մեր Արարատ լեռան մասին է։ Հույսով հոգով, որ մի օր նա կվերադառնա հայրենիք, չվերադառնա, մեր սիրտը իրանից չի կտրվի։ Այդ թեմայի շուրջ ուզում ենք մեր ժողովուրդը չմոռանա մեր Արարատ լեռը։ Հա։ Գիտենանք, որ մեր լեռը կմնա մեզ։ Չհեռվանաք ընդհանրապես։ Եվ մի հարց էլ, երգը ծնվել է այն ժամանակահատվածում, որ հիմա մենք շատ ենք սկսել վախենալ Արարատը կորցնելուց, թե դա ուղղակի ձեր ցանկությունն է եղել։ Ես 2019 թվին Բայազետի կողմից բարձրացել եմ Արարատի սարի գագաթին Լուրջ եք ասում։ 5160 մետր։ Ու ռուսերեն ասեմ, դանձի այդ բարձրանալը սարն, մեր սուրբ սարն, այն ձևի վդախնավիտ ինձ արեց, որ հետո ես գրեցի երգ, սա երկրորդ երգն է Արարատի մասին։ Ապրեք, այո։ Ու այդ պատճառով ծնվեց այդ երգն։ Ինչ հաճելի է, փշաքաղվեցի։ Խոսքերի հեղինակը Կարե Ակապյանը, նորից էլի շնորհակալություն։ Ի совместно իրար հետ միասին մենք ստացանք երաժշտությունը։ Կար իր մեջ միտք այդ բառերը ոնց ներկայացնել, ես ավելի կատարելագործեցի իմ կարծիքով, երևի թե ժողովուրդը կքննադատի, կասը, ստացանք մեր այսօրվա գեղեցիկ երգը, որը կլսեն երկար ժամանակ իմ կարծիքով։ Շատ լավ, պրեմիերան կազմակերպենք ձեր թույլտվությամբ, հա, այնպես որ 21 TV-ի եթերում տեսահոլովակի պրեմիերա «Երգում է Պաշնոյը» մեր Արարատի մասին է, եւ ես խոստանում եմ, այս տեսահոլովակը բազմիցս վայելելու եք հենց ոչ միայն իմ ծրագրի շրջանակներում, այլ ընդհանրապես 21 TV-ի եթերում։ Арарат, ты как икона, стоишь у Еревана, или как царская корона великого Тиграна. На вершину Арарата с гордостью всегда гляжу, царит в моей душе отрада, но роняю и слезу. Арарат, наш родной Арарат, по тебе наши души болят. Арарат, наш родной Арарат, быть снегом хочу ты, которым объят. Арарат, наш родной Арарат, по тебе наши души болят. Арарат, наш родной Арарат, быть снегом хочу ты, которым объят. Ты был символом всегда, и наша любовь. Стоишь, тоскуя и горда, и между нами Бог. Мудрый седой, нам близок и далекий. Твой народ живет с мечтой, чтобы не был одинокий. Арарат, наш родной Арарат, по тебе наши души болят. Арарат, наш родной Арарат, быть снегом хочу ты, которым объят. Арарат, наш родной Арарат, по тебе наши души болят. Арарат, наш родной Арарат, быть снегом хочу ты, которым объят. Арарат, наш родной Арарат. Арарат, наш родной Арарат. Դե ինչ, ամենահաճելի, ամենացանկալի կադրերով տեսահոլովակի պրեմիերան տեղի ունեցավ, Պաշնոյն է երգում, արդեն հասկացաք, եւ ես հյուրընկալն եմ նաեւ երգի հեղինակին Գարի Ակապյանին։ Նախ շնորհավորանքներս լավ գործի համար։ Մերսի։ Գիտեք, այսօր կարող ենք երգել թեմատիկայի մասին։ Շատ են, որովհետև առիթատերերն են այդպես պահանջում։ Ծնողներ, զավակներ, հայր եւ դուստր, այսպես շարունակ։ Այսինքն մենք ծառի թփի մասին էլ երգեր ունենք, բայց մեր արժեքները սկսել ենք մի քիչ վերջի ժամանակահատվածում թերագնահատել, որ հասկանում ենք, կարող է նաև կորցնենք։ Այո։ Այս թեմաների շուրջ, երբ որ լինում են երգեր, ես շատ խնդրում եմ ձեզ այս դեպքում արդեն, Գարի ջան, որ պաշան էլ չլինի, դուք արձագանքեք, ես ուզում եմ եթերում ներկայացնել, որովհետև մեր սերունդը եւ գալիք սերունդը պետք է պահպանողական լինի ու գոնե մեր մշակույթով կարողանանք ներկայացնել ինչ ունենք, ինչն է մեր համար թանկ ու պետք է պահենք ամուր երկու ձեռքով, այնպես որ շնորհակալ եմ ձեզ լավ գործի համար։ Եվ ուզում եմ հասկանալ, ես նաև այս երգը ցանկանալ եմ դու բնականաբար կատարես ինձ մոտ տաղարում, բայց ամփոփումից հետո։ Ինչ ենք անում հիմա, ինչ ունենք կիսատ մինչև տարվա վերջ, բար։ Ծրագրեր շատ կան։ Այո։ Գործունեություններ կան, որ սկսել ենք արդեն։ Բազմաթիվ կան երգեր, որոնք որ իմ կարծիքով եւս 3-ից 4 երգ մինչև տարվա վերջ կարողանան մեր ժողովրդին ներկայացնել, բայց իմ կարծիքով ամեն պրեմիերան չեմ խոստանա, որովհետև կարող է չլինի, բայց 90%-ով պրեմիերաները կլինեն քո մոտ, Հիանալի է։ Եվ մի հարց էլ ու հուսով եմ կատարումը կլինի։ Եթե հիմա մեզ դիտում են, եթե չէ, վստահ կարող եմ ասել, մեզ դիտում են շատ երգիչ երգչուհիներ, ստուդիաներ, երաժիշտներ ուղղակի։ Նրանք Գարի Ակապյանին տեսել են Հայաստանում եւ ինչու ոչ այս եթերից հետո ցանկանում են ձեզ հետ կապնվել եւ պատվեր անել ուղղակի լավ երգի։ Այո, դենց դիմումներ լինում է, ես երգերը գրում եմ։ Իսկ в основном իմ մոտ երգերը կատարվում է, խոսքերը ես եմ գրում, իսկ կա կոմպոզիտոր հայ Արսեն Կասիև, դա շատ երգերը գրե, համ մուզիկեն, համ խոսքերը։ Ես իր հետ էս քանի տարի աշխատում եմ, մուզիկեն ինքն է գրում, խոսքերը ես եմ գրում ու մեզի շատ են դիմում երգիչները ու այդ խնդրանքները կատարում ենք մենք։ Հիանալի է, պահը բաց մի թողեք, քանի Գարին Հայաստանում է եւ ավելի շուտ այս պահին ես կխնդրեմ կատարումը նաեւ պրեմիերայի կարգավիճակով ինձ մոտ տաղավարում լինի, այնպես որ մոտ նստեք, ձայնը բարձրացրեք, Արարատի մասին երգը ինձ մոտ տաղավարում հնչելու է Պաշայի կողմից։ Арарат, ты как икона, стоишь у Еревана, или как царская корона великого Тиграна на вершину Арарата. С гордостью всегда гляжу, царит в моей душе отрада, но роняю и слезу. Арарат, наш родной Арарат, по тебе наши души болят. Арарат, наш родной Арарат, быть снегом хочу ты, которым объят. Арарат, наш родной Арарат, по тебе наши души болят. Арарат, наш родной Арарат, быть снегом хочу ты, который объят. Ты был символом всегда, ты наша любовь. Стоишь, тоскуя и горда, и между нами Бог. Мудрый седой, нам близок и далекий, твой народ живет с мечтой, чтобы не был одинокий. Арарат, наш родной Арарат, по тебе наши души болят. Арарат, наш родной Арарат, быть снегом хочу ты, которым объят. Арарат, наш родной Арарат, по тебе наши души болят. Арарат, наш родной Арарат, быть снегом хочу ты, которым объят. Арарат, наш родной Арарат. Арарат, наш родной Арарат. կոչված, Աստծո ստեղծած, դու խաբված ես ու կորսված, հոգիդ բղծված, այլասերված, սատանային ես դու ծախված, ով մարդ կոչված, Աստծո ստեղծած, դու խաբված ես ու կորսված, հոգիդ բղծված, այլասերված, սատանային ես դու ծախված, բոլոր ցավերն այս աշխարհում մեղքի արդյունք եմ համարում, Տեր մեր Հիսուս, դու միակ հույս, օգնիր անցնենք ուղին անլույս, այս նողկալի մութ խավարում չարներ տիրում, բոլոր ցավերն այս աշխարհում մեղքի արդյունք եմ համարում, Տեր մեր Հիսուս, դու միակ հույս, օգնիր անցնենք ուղին անլույս, այս նողկալի մութ խավարում չարներ տիրում, այս քաոսը քեզնով ստեղծած, պիտի կանգնես Աստծո դիմաց, դատաստանից դու սարսափած, դժոխքի ես դատապարտված, այս քաոսը քեզնով ստեղծած, պիտի կանգնես Աստծո դիմաց, դատաստանից դու սարսափած, դժոխքի ես դատապարտված, բոլոր ցավերն այս աշխարհում մեղքի արդյունք եմ համարում, Տեր մեր Հիսուս, դու միակ հույս, օգնիր անցնենք ուղին անլույս, այս նողկալի մութ խավարում չարներ տիրում, բոլոր ցավերն այս աշխարհում մեղքի արդյունք եմ համարում, Տեր մեր Հիսուս, դու միակ հույս, օգնիր անցնենք ուղին անլույս, այս նողկալի մութ խավարում չարներ տիրում, բոլոր ցավերն այս աշխարհում մեղքի արդյունք եմ համարում, Տեր մեր Հիսուս, դու միակ հույս, օգնիր անցնենք ուղին անլույս, այս նողկալի մութ խավարում չարներ տիրում, ողորմած եղիր մեզ, Տեր Հիսուս։